հերթական բանը ցույց տամ, աբսուրդը, այս կողմից կնկարես, այս սաղ, այս բետոնի հիմքը ցույց տամ։ Ուրեմն շինարարները բռնել են սաղ սկզբից մինչև վերջ, այս թքած կպցրած բետոնի հիմքը քանդել են, որ թազա բետոնի հիմք անեն։ Ուրեմն, տեսեք, ժողովուրդ ջան, խնդիրը ինչում է կայանում, դու բերես այս կողմից նկարես։ Այս կամ դու։ Ուրեմն տեսեք, եզրաքարերի տակ պետք է լինի 10 սանտիմետր բետոնի հիմք, որից հետո էլի 10 սանտիմետր լայնություն, բարձրություն բետոնի հիմք պետք է լինի, բայց ամբողջ եզրաքարերի տակ բետոնի հիմք չկա։ Ձեզ եմ ցույց տալի, որ նախագծով տված է, որ եզրաքարի տակի բետոնի հիմքը պետք է լինի 1,20-ի բետոնի հիմք։ Տեսեք, այսինքն, եթե Արտուր Չախոյանը չգա, չնկարեր, ասես թքած կպցրած թողալու են գնային։ Արամ Սարգսյան, էս ի՞նչ է։ Եթե էսի կոռուպցիա չի, բա ի՞նչ է։ Էս էլ հո չեք ասելու Պուտինն է եկել գիշերով գողացել, ստեի բետոնի հիմքը։ Այսինքն, ես այս հատվածի օրինակն եմ ցույց տալի, բայց այդ անորակ թքել կպցնելով աշխատանքները ամբողջ եզրաքարերի տակ է արվել։ Ահա, տեսեք, ոչ միտեղ բետոնի հիմք չկա։ Էսի խաղա հրապարակ է, երեխեքի համար են անում, ժողովրդի համար են անում։ Պետությունը սա համար գումար է դուրս գնում, որ նորմալ որակով բան լինի, տասնյակ տարիներ ծառայի, բերում թքել կպցնելով հողի վրա, հողի վրա բորդյուր են շարում։ Այսինքն ակնհայտ է, չէ՞, ժողովուրդ ջան, եթե ես հետևողական չլինեի, չհրապարակեի,